Ռուսաստանը Կովկասից չի հրաժարվելու, ինչ եթե զբաղված է արևմտյան սահմանների անվտանգությամբ, ասում են ռուսփորձագետները, որ ուղիղ կապ են տեսնում ուկրաինական պատերազմի և տարածաշրջանում արևմուտքի ակտիվության մեջ. Ուկրաինան գործիք է արևմուտքի ձեռքում Ռուսաստանի դեմ, մեծ ողբերգություն կլինի, եթե Հայաստանը նույնպես գնա արևմուտքի գործիքը դառնալու ճանապարով. Հայաստանի ռազմավարությունը, ազգային առաջնահերթությունները հասկանալի չեն Ռուսաստանին։ Մոսկվայից նայում են Երևանին ու տեսնում հավաքական արևմուտքի ականջները։ Մոսկվայում ուշադրությամբ հետևում են Հայաստանի հնարավոր նոր դաշնակիցներ ունենալու տարբեր ձգտումներին։ Խանդում է Ռուսաստանը Հայաստանի իշխանության արևմտյան կողմնորոշմանը։ Համենայն դեպս առաջին հայացքից չի երևում, որ դա անհանգստացնում է Ռուսաստանին։ Ես չեմ հասկանում Ռուսաստանի սիրախաղը բացակառուսականություն դրսևորող Հայաստանի իշխանության հետ վերջին 5 տարիներին։ Պատանու նման մատների վրա խաղացնում են, ծիծաղելի է դա չնկատելը։ Հակառուսական պրոպագանդան Հայաստանում գագաթնակետին է հասել վերջին տարիներին։ Տարօրինակ միտում է նկատել Անդրանիկ Թևանյանը։ Նրա խոսքով հակառուսականությունը հաճախ ֆինանսավորվում է հենց ռուսական ընկերությունների կողմից։ Ես չեմ տեսել մի ամերիկյան կամ արևմտյան ընկերություն, որը կֆինանսավորեր հակաարևմտյան լրատվամիջոց։ Բայց ես տեսել եմ բազմաթիվ ռուսական ընկերություններ, որոնք ֆինանսավորում են Հայաստանում հակառուսական պրոպագանդա իրականացնողներին։ Ինչպես է դա ստացվում։ Ռուսաստանի ցավոտ տեղին է կպչում Անդրանիկ Թևանյանը։ Ռուսաստանի արտաքին և պաշտպանական քաղաքականության խորհրդի անդամ Դմիտրի Տրենինը, որ տեսակապով է միացել Հայաստանն ու Ռուսաստան արևմուտք գլոբալ աճակատումը կոնֆերանսին, նկատում է, որ Ռուսաստանում էլ է տարածված հակառուսականությունը։ Վերջին 30 տարիների ընթացքում Ռուսաստանում մարդկանց անձնական շահերը գերակայել են ընդհանուր շահին։ Սա շատ ոչ ռուսական Ռուսաստան է։ Ես անգամ կասեի հակառուսական Ռուսաստան։ Պատերազմը Ուկրաինայում առաջնահերթությունների փոփոխություն կբերի։ Ով պարտվի Ուկրաինայում, կպարտվի նաև Կովկասում, շեշտում են ռուս փորձագետները։ Արևմուտքը զինում է Կիևին, որ հաղթի։ Ռուսաստանը շարունակում է կռվել, որ չպարտվի, ու պատերազմը ռուս փորձագետների խոսքով կշարունակվի դեռ առնվազն 1 տարի։ Թերեզա Կադայևչյան, Նորայ Շարբաթյան, Հայլուշ։